Lesser, I need a board of the Board of Management, I saw Washington, I was in the Arkansas, Karlovsky, here was with San Massimo, Bob, I saw one of them, and you know, was with Jim and the Arkansas, and I'm not going to be a group, it's a sound that I can't imagine, but I'm going to be a group. Yet, according to the manager, now, the government is interested in the Karlovsky. Նախապես էլ թե ինչ կազմն է այն եւ կազմը որով են առաջարկում ներկայացնում կառավարության ընդհանրեն վարչապետը առաջին փոխվարչապետը երկու փոխվարչապետ եւ 18 նախարարություն օրինակ մենք նախատեսում ենք իրական շուրջ նախարարության կոնֆերենցիան հիմնական բոլորը նախատեսում ենք թե ինչպես պետք է հաստատվի նախարարության կառավարությունը Եվ կարևորագույն դրույթները, որոնք վերաբերում են կառավարության ձևավորմանը, նախարարների նշանակմանը, հավաքական նախարարների կողմի առաջարկություններին եւ այլն։ Սա հիմնականում այն չէ, ինչ վերաբերում է կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին։ Միաժամանակ ներկայացնում ենք մեր կարևորագույն ողջունում պետական կառավարման համակարգի մարմինների մասին։ Դարձավ այս ոլորտին ներկայացնել շատ հետաքրքիր վիճակի եւ Միշտ պետական մարմիններ ստեղծվել է օրենքով, տան մարմիններ, որոնք ստեղծվել են նախագահի հրամանագրով, տան մարմիններ, որոնք ստեղծվել են կառավարության ուժով։ Ամենաառաջին ու կարևոր մոտեցումը այն է, որ այդ բոլորը պետք է ստեղծվեն օրենքով։ Գործունեությունը մնացել է կառավարական օրենքով։ Երկրորդը մենք հստակ սահմանել ենք, թե մարմինների ինչ համակարգ ունեն, ավելի ճիշտ համակարգը սահմանված է սահմանությամբ, մենք նախատեսել ենք կոնկրետ որ մարմինները համակարգի որ մասն են դառնում։ Սահմանադրությունը նախատեսում է, որ գործադիր իշխանությունը ունի հետևյալ կառուցվածքը։ Ունի հետևյալ կառուցվածքը, կան նախարարություններ, կան կառավարությանը ենթակա մարմիններ, վարչապետի ենթակա մարմիններ և նախարարների ենթակա մարմիններ։ Մենք սպայք սահմանել ենք, թե որ մարմիններ մեր որ կառավարության ենթակայինը, վարչապետի ենթակայինը և նախարարությունների ենթակայինը։ Կառավարության ենթակա մարմինների ընդհանրապես հատուկ շեշտադրումը նպաստել է այնավորմով, որ կան մարմիններ, որոնք իրականում ծառայում են ողջ կառավարության կամ որոնք պահանջում են ողջ կառավարության համատեղ քաղաքական բացառությունը։ Իհարկե, նշեմ, որ մենք քայլ առ քայլ գնում ենք անձնական քաղաքական պատասխանատվություն, բայց որոշակի մարմիններ ունեն սպեցիֆիկա։ Օրինակ, տեսչական մարմիններ։ Ինչպես գիտեք, մեզանում բազում ստուգող տեսչական մարմին տեսություններ կային Հայաստանում, երբ մենք սկսեցինք բալեկով ունենը, արդեն 3 տարի ինչ նրանք մոտել են ակտիվ, և կրճատում են իր տեսչությունները, կոչում ենք ստեղծել տեսչական մարմիններ շատ ավելի սահմանափակ քանակով և միասնական վերջնականության։ Նպատակը կդառնա ունենալ 6 տեսչական մարմիններ, սակայն տեսչական մարմինները սպասարկելու են մի քանի ոլորտ, օրինակ առողջապահությունը և աշխատանքի ոլորտ, աշխատանքի համատարկությունը։ Բնականաբար այդ մարմինների նպատակը ծառայում է ողջ կառավարության կողմից դրված քննությունների լուծման, նրանք կոնկրետ նախարարությունների չեն վերաբերում և այդ է պատճառը, որ 6 տեսչությունները համարվում են կառավարության ենթակառուցվածքներ։ Ապահովություն դարձավ խնդիրը, չի կարող լինել անձնական պատասխանատվություն, պատասխանատվությունը պետք է լինի ներդրում կոլեկտիվ, որտեղ յուրաքանչյուր երիտասարդություն այդ ոլորտում ունի իր պահանջները, առողջապահությունը, իր պահանջները, ցուցակահարությունը, իր պահանջները, պաշտպանությունը, ապահովական իրավիճակները եւ այլն։ Վարչապետի ենթակա մարմինների ներկայացումը։ Դրանք հետո ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, վերահսկողական ծառայությունը և պետական պաշտպանության ծառայությունը։ Այս 4 ծառայություններն են, որոնք Իդրացից 3 ուժային կառուցվել է, 1-ը ոչ ուժային, ոչ ուժային կառույցը դառնում ստեղծող կառույցը վարչապետի վերահսկողական ծառայությունը, որի բուն նպատակը աջակցել, որպեսզի վարչապետը իր վերահսկողական ուղղությունը գործադիր իշխանության վերջում որոշ դեպքերում նաև գործադիր իշխանությունից դուրս կարողանա շարժվել։ Ինչ վերաբերում է նախարարության ենթակա մարմիններին, ամուսնապես հավատ նահատուկ նոր փոփոխություններ այստեղ չկան, դրանց համար հարաբերական չի ուզում այն։
Kroatien mislim da je trenutno neke početne došla, jer najprava na մենք բացառություն ենք, որ կառավարության իստերի մասնակցությունը այդքան շատ այդ անձի դեր կառավարության ընդհանուր ճանաչումը։ Եվ դա բնականաբար այդ երկուսը դերել է իր իմ կարծիքով բացասական հետևանքը։ Իրական հիմնարկումը դերը չի ունենում այդպես կառավարության նիստում, այլ դինում է կառավարության նիստը, նիստը կամ նիստից հեռու։ Ինչը նորմալ երևույթ չէ։ Մենք ուսումնասիրեցինք այդ երկրների գործը։ Եվ պետք է նշեմ, որ նման երկրները, որոնց կառավարության նիստերը ամբողջովին վերացակվում են, դրանք պրակտիկորեն գոյություն չունեն։ Սակայն դա չի նշանակում, որ կառավարության գործունեությունը չպետք է լինի թափանցիկ։ Եվ դա է պատճառը, որ ունենում ամրագրված որպես վարչապետի պարտականությունը, ով է կառավարության գործունեության թափանցիկությունը, հասանելիությունը, հանրությունը։ Լրագրողներն են խանգարում, որպեսզի կառավարությունը ավելի անկեղծ և անկաշկանդ դիտարկում ծավալի միմյանց քննադատի հարցերում, և արդյունքը չեք համարում հակադեմոկրատական քայլ։ Միշտ հակառակի մասին է միշտ կառավարությունը խոսում, մամուլի ազատություն, դեմոկրատիա, բարձրներ և այլն։ Բացատրեք ուժային կառույցների այդ ամբողջ բլոկը վարչապետի ենթակայության տակ անցնելու հարցը։ Ճիշտ է, Սերժ Սարգսյանը խոստացել է, որ վարչապետ չի լինելու, սա հատուկ հիշեցնեմ։ Այդուհանդերձ, Սերժ Սարգսյանի ցանկությունը, որ ուժային բլոկը իր ենթակայության վարչապետի ենթակայության տակ լինի, ըստ երևույթի երևույթը լինելու վարչապետ, իսկ մնացած տնտեսական բլոկը փոխվարչապետ։ Ժողովրդավարությունը դրված կարծում եմ դուք երբեք այն մտքից, որ այնպիսի երկրներ, ինչպես ընդհանրենք Գերմանիա, Միացյալ Նահանգավորությունը, այսինքն արևմտյան երկրներ։ Արևմտյան Եվրոպայի երկրները ժողովրդավարության լուրջ պատրաստ չունեն։ Ես ձեզ կառաջարկի այն հարցը տալուց առաջ, որովհետև հարցը կարծես թերպես հետաքրքիր ձևով է ձևակերպված, հնարքներով դարձելով, դուք այն ամենայնին փորձեք այդ երկրների կառավարության նիստերի հեռարձակումը կամ բացությունը։ Իրականում նման բան չէ։ Կառավարությունը հիմնելով գործադիր իշխանություն, իրականում աշխատի և աշխատի ազատ անկաշկանդ։ Եթե մենք բարեկամացող լրագրողներն են խանգարում, ասեմ ոչ միայն լրագրողները, այլ ցանկացած կառավարության ոչ անդամի մասնակցությունը սահմանափակում է ցանկացած օրենքը։ Բայց փաստը, եթե դուք ձեր ընտանիքում ձեր ֆիքրոջ հետ վիճեք, դա մի բան է, իսկ եթե ներկա գտնվի երրորդ անձը, անմիջապես ձեր վիճեք ստանա այն երրորդը։ Դուք ստիպված աշխի կարգնեք երրորդ անձի ներկայությունը։ Ձեր հիմնարկումը վեճը բանավեճը ստավացի, բանավեճը, ձեր բանավեճը և ձեր կամ ձեր փաստաբաններ ներկայացնելուց դուք բնականաբար հաշվի կանեք այլ անձանց ներկայացումը։ Կառավարությունը իրականում պետք է գործի անկաշկանդ, հակառակ դեպքում մենք ունենանք այլ երևույթ, ինչպես նշեցի, երբ իրականում որ ընդունակումները տեղի ունենում կառավարության նիստից դուրս։ Ես կարծում եմ հակառակը սա ժողովրդավարական քայլ է։ Դեռ ժողովրդավարական ինչու։ Երբ հարցեր լուծվում են, որոնք պետք է պահանջում են կառավարության որոշման ընթանում, հնարավորին չափ պետք է կառավարության բոլոր անդամները այդ քննարկման ակտիվ մասնակցեն։ Այսօր, երբ հարցերը դուրս են գալիս և քննարկում են կառավարության նիստից դուրս, արդյունքում ստացվում է, որ ոչ բոլոր կառավարության անդամները են, որ մասնակցում են այդ քննարկումներին։ Այնպես որ մենք ակնկալում ենք այս ուղղությունը հնարավորություն է գալիս ապահովել ժողովրդավարությունը գործադիր իշխանության ներսում, այսինքն կառավարության յուրաքանչյուր անդամի մասնակցությունը
ցանկացած միջոց։ Հիմա ինչ լավերում է ուժերի կապացնելը կապացած։ Եթե ուսումնասիրեք այս նախագահ քաղաքական օրենքով ծառայանքի համաձայն ռազմականությունը անվանում են կառավարության ենթակառավարի, ապա դիտարկելով այդ ժամանակի դեպքը կարևոր մի նախանշան։ Այդ ժամանակ արդեն ասվում էր, որ պետք է այդ առումով քայլ կատարվի դեպի անձնական պատասխանատվության կառավարության հարցերի, եւ ասում էր մինչեւ ամբողջովին այդ համակարգի անցնելը ոստիկանությունը գործելու որպես կառավարության դատական։ Այդ մասին բազմիցս նշել եմ, իդեպ նշել եմ սկսած 2000 թվականից հրապարակային դերում, ոչ իրականում զարգացում քաղաքական պատասխանատվություն, հանց յուրաքանչյուր պետական կառավարման դարձի։ Այն, որ մենք այս պահին ունենք, խոսքը պետությունների մասին չէ, բացի պետություններից այն, որ և այն մարմիններ, որոնք ընդունված են, ինչպես Անտոն Մասկովությունը, որ իրենք չունենան առանձին հանձնում ենթարկվում են, և սա ունի այլ դրամաբանություն անվտանգության հարցերի միջուկային դեպքում։ Մյուս բոլոր հարցերում յուրաքանչյուր երկու պրեզիդենտ կամ վարչապետ, կամ փոխվարչապետ, կամ նախարար պետք է անձնական պատասխանատվություն կրեն։ Եվ դա բարձրացնում է որակը համապատասխան ծառայությունների և հանրային պաշտպանությունը։ Երբ ոստիկանության համար պատասխանատու է վարչապետը, ոչ թե կառավարությունը որպես այդպես։ Դուք շատ ավարտել եք պատկերացնում եք, որ ազգային ժողովում հարցը ուղղվելու է կոնկրետ այլ կառավարված վարչապետ։ Այն վերաբերում է ազգային անվտանգության ծառայությունը։ Նույնը վերաբերում է պետական պահպանության ծառայությանը։ Այդպես որ ես չեմ ակնկալում մեծ հարցեր պետական վերահսկողական ծառայության կապված, բայց երեք կարևոր ուղղություն կարծեմ կապված, մենք արդեն գիտենք, որ պատասխանատուն հանդիսանում է քաղաքական պատասխանատվություն։ Խորհրդարանում դրվում է վարչապետ։ Ձեր հայցանի գործոնը հաշվարձվել է։ Վարչապետի տեխնացուի հարցը դրա մասին ես արդեն խոսել եմ։ Այդ հարցը ընդհանրապես քննարկման ուսանողական կողմից որոշված ծառայություն, և հենց որ մենք պատրաստ ենք